Ամերիկան պատել է մոլորակը պատժամիջոցներով, ինչը բումերանգի պես սկսել է ազդել Ամերիկայի տնտեսության վրա։ Այժմ այլ երկրների դեմ շուրջ 8000 տնտեսական սահմանափակում է գործում եւ ցուցակը մշտապես համալրվում է։ Վաշինգտոնը կարող է ցանկացած երկրի պայմաններ թելադրել, քանի որ դոլարը համաշխարային տնտեսության գլխավոր արժույթն է։ Ամերիկյան դրամական միավորով է կատարվում աշխարհում գործարքների ավելի քան 70%։ դոքոսը. Դոլարն արժա դвачаռվում է եւ փոխա փոխարկվում կառավարությունը դա ոչ մի կերպ չի կարխավորում բացի այդ միացյալ նահանգների տնտեսությունը դեռևս համարվում է կայուն բայց եւ աշխարհում ամենախոշորը դա թույլ է տալիս սպիտակտանը արկելել ֆիզիկական անձանց եւ ամերիկյան ընկերություներին բիզնես վարել անմիջապես նրանց հետ ովքեր հարմար չեն վաշինգտոնին եւ սпарնալ շուկայի այլ մասնակիցերին արտատարածքային ապաժամիջոցներով հետո զուտության մեջ նշվում է որ ապաժամիջոցների ընդարփող երկրների անցումը այլ ընտրանկային արրույթերով հաշվարկներին ի վերջո մասսաբար է անդրադառնում ամերիկյան տնտեսության վրա եւ նվազեցնում է դոլարի արկավիճակը։ Փաստացի դա արդեն տեղի է ունենում։ Պատժված երկրները կրճատում են դոլարային գործարքները՝ բարձրացնելով ազգային արժույթի մասնավażին, օրինակ Մոսկվան եւ Պեկինը իրենց հարաբերություններում կտրականապես բացառում են ամերիկյան դոլարի օգտագործումը։ Համակարգը փոխվում է, ինչը ըստ էության վնասում է հենց Ամերիկային։